Քրեական օրենսգիրքը այս պիտի հայերի վրա տարածվի։ Քրեական օրենսգիրքը չպիտի տարածվի թրքասերների վրա, թրքահպատակների վրա։ Այն Վարդան Ղուկասյանը չէր ասել Պետրոս Գյումրի, թուրքի շուն, հա, թուրքի շան լակոտ բանը։ Այդ դրանց վրա պիտի չտարածվի։ Օրինակ, ասենք թե ազգային ժողովի նախագահը մեկի վրա թքում է։ Ինչի՞ պիտի քրեական օրենսգիրքը նրա վրա տարածվի։ Կամ ասենք թե ազգային ժողովի նախագահի աղբերը բիզնեսով զբաղվում է, կնիկն էլ մի հատ ուրիշ գործով է զբաղվում, սա կոռուպցիա բռնում են, տանում են։ Ինչի՞ պիտի դրանց վրա տարածվի։ Ոչ, պիտի այդ դրանց վրա չտարածվի։ Մենակ հայերի։ Այ Պետրոս ջան, ճիշտ աս, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը։ Դե վերջ, ուրեմն դա պիտի մենակ հայերի վրա տարածվի։ Իրանց վրա դա չպիտի տարածվի։ Նրանք, ովքեր արդեն թրքասերներ են, էլ արդեն հայ չեն։ Հակառակը, հայերի դեմ պայքարողներ են։ Այ նրանք պիտի օգտվեն արտոնություններից։ Իրան ինչ գործ ունեն իրանք Հայաստանի քրեական օրենսգրքի կամ մնացած օրենքների հետ։ Իրանցը արդեն ադրբեջանական շահերով են։ Իրանք ոչ թե Հայաստանի օրենքներով, այլ ադրբեջանական շահերով են առաջնորդվում։